Elsősorban ebből csináltam. Gyúlpalanáról vagy zsemarákítsú, te is, Andi Bumnusemeket. Buknár, Bangrin. Hücsön karabasz, dimmak a demkészkönök. Jézs házkán a demkészkönök. Hücsön, csak házkán. Եվ մի քանի տարի առաջ ես աշխատանքի ընդունում հատուկ ծառայության գաղափարանքում չունեի, որ գաղտնի գործակալի կարգավիճակով պետք է հանդես գամ իմ առազատ մարդկանց մոտ։ Ատոն, դու գիտես, որ մենք ես հոյգի մոտ չեմ ներդրել նրա հանցավոր բիզնեսը կամ կապերը բացահայտելու համար, և որևէ հաշվետվություն քեզանից չեմ պահանջել այդ մասին։ Դրանով քո ոստիկանությունը զբաղվի։ Մեր միակ խնդիրը կայոթի արխիվներն են, որ չի կարելու ոչ մի կետ թույլ տալ, որ այն ինչ-որ ձևով Հայաստանից դուրս հանվի։ Դա է քո միակ ու գլխավոր խնդիրը։ Չի պատկերացնի, որ ամեն ինչ այսքան հեռու կգնա։ Ես հասկանում եմ, թե դու ինչ նկատի ունես։ Քեզ մոտ կապվածություն է առաջացել հովիկի ու նրա մտերիմների նկատմամբ։ Ինչ է զարմանալի չի, առավել երես եթե հաշվի առնենք, որ դու մեր հետ կապված ես արյունակցական կապերով։ Պետք է ավարտին հասցնել գործը, որ քանելու են դժվար լինի։ Այդ արխիվները միրաժ են, հենց մոտենից դրանց անհետանում են, ու հայտնվում են լրիվ ուրիշ տեղում։ Իսկ ամենազզվելի ունա, որ ես գիտեմ այդ միրաժը, բայց շարունակում խելագարիպես գնալ դրա հետևից։ Ինչքան էլ ցավալի լինի դա ընդունել, միայն այդ ճանապարհով հնարավոր մոտենալ արխիվներին, որքան էլ որ դա աբսուրդային հնչի։ Ես ուզում եմ դուրս գամ ես խավից, էլ չեմ կարող նայել դե հովիկի վրա ոնց են հարձակվում չորս կողմից ու ոչ մի բան չանել։ Այդ իսպանությունից հետո մոտս ինչ-որ բան կոտրվել է։ Դու չապից ավելի մեծ ձեռագործությունների ես գնացել, ու հիմա չես կարող խաղից դուրս գալ։ Պատում, դու հանցագործի մաշկի տակ ես ապրում, ինչը հեշտ չի քեզ նման մարդու համար։ Քո լեգենդը չբացահայտելու համար դու նույնիսկ հրաժարվեցիր մրոպությունից, երբ Սաուն ու հետո նրա հոր եղբայրը սպառնում էին ձեր ընտանիքին։ Ես մարդ եմ սպանել, չէ՞։ Ես գիտեմ, բայց հիմա չեմ ուզում դրա մասին խոսել։ Երբ ամեն ինչ բարելավող կավարձվում, ես կանադառնակ այդ դեպքերին, որպեսզի դա հետք չթողնի քո հետագա ծառայության վրա։ Հետագա ծառայություն չի լինի։ Երբ արխիվները կլինեն ձեր ձեռքում, դա կլինի իմ աշխատանքից ազատվելու դիմում։ Պետք ճիշտ ապելադրում, դու բացառիկ ընդունակություններ ունես ու կարող ես մեծ հաջողությունների հասնել մեր ասպարեզում։ Սա իմ վերջի գործ։ Երբ կայոթի արխիվները մեր ձեռքում կլինեն, ես կընդունեմ ցանկացած քո որոշում։ Միայն դրա համար է ուզում ինձ տեսակցել։ Չէ, հավաստ ինֆորմացիա կա։ Այն մարդիկ, ովքեր Մոսկվայում արխիվներն են փնտրում ու պատրաստ են դրա համար նույնիսկ 1 միլիարդ վճարել, պրոֆեսիոնալ գիլերների խումբ են ուղարկում Հայաստան, որոնց նպատակն է լինելու վերացնել են մարդկանց ու անմիջապես ուսանողշան կապված արխիվների հետ։ Նրանց ինչին է դա պետք։ Այդ ազգացիկ մարդկանցից 2-ը պատրաստվում են Ռուսաստանում բումային դրություններին, ուրեմն չեմ ուզում, որ իրենց վարկաբիկո արխիվները լինեն ինչ-որ ուրիշ մարդու ձեռքում։ Նրանք ուզում են վերացնել են բոլորին, ու վրա թեկուզ 1% կասկածկա։ Դա նման է նրան, որ անկանոն գրակ բացառես ամբոխի վրա, հույս ունենալով, որ որևէ գնդակ կգնա ու կդիպչի մարդու, որը որ դու ուզում ես։ Այդպես էլ կա։ Նրանք որոշել են աշխատել բացառման սկզբունքով, վերացնել բոլորին անխտիր ու մոռացության տալ արխիվների գոյության փաստը։ Երբ ասպասում մարդասպանների այդ 10 օրից, չէ, արդեն 9 օրից։ Լավ,
Մենք կփորձենք նրանց լիկվիդացնել, թույլ չենք դա անելու այն, ինչի համար նրանք կժամանեն Հայաստան։ Պատասխանից չի գոհացնում, պարոն Գրենը։ Իսկ դու ինչ պատասխան է իրական կալում լսելատում։ Ես ուզում եմ, որ դուք ինձ մի բան խոստանաք, որ երբ պետքի լարները կմտնեն Հայաստան, դուք կապահով եք Հովիկի ու իր անտանիքի անվտանգությունը։ Ես հենց դեռ դրամասի վրա ասում։ Ես առաջին տարին չի, որ աշխատում եմ հատուկ ծառայությունում ու գիտեմ, որ երբեք պետք չէ հաղորդակոսանած արդյունքը կնկարել օպերացիաներից, ինչքան են դրանք լավ ծրագրավորված լինեն։ Հնարավոր է, որ դուք լիկվիդացնեք Կիլյանների խմբի մեծ մասին։ Բայց եթե թեկուզ թեորիապես հնարավորություն կա, որ նրանցից գոնե մեկը ազատվի այդ շղթայից, ես ուզում եմ, որ դուք ինձ Հովիկի ու նրա ընտանիքի անդամների անվտանգության երաշխիքը տաք։ Ատոմ, ես հասկանում եմ, որ դու Հովիկի հետ կապված ես արյունակցական կապերով, բայց մի մոռացիր, որ նա համարում է տեղի հանցաշխարհի կնքահայրը, ու ես պարտավոր չեմ ապահովելու նրա անվտանգությունը։ Ես արդեն մի քանի ամիս է Հովիկի հետ կողք կողքի ապրում եմ, ու չկա մի օր, որ նա չուզանա թողնել այս ամենը։ Նա արդեն վաղուց անցավ գործունեությամբ չի զբաղվում։ Ես չեմ ասում, թե նա հրեշտակ է, բայց հաստատ կօգտագործեն շանսը, եթե իրան տրվի հետ։ Համարեք, որ սա իմ անձնական խնդրանքն է ձեզ։ Երբ սկսեք մսաված աշխատել, ես պետք վստահ լինեմ, որ Հովիկի ու իր ընտանիքի անդամների հետ ոչինչ չի պատահի։ Լավ, Հատոմ, պայմանավորվեցինք, եթե դու այդպես ես ուզում։ Շնորհակալ։ Իսկ հիմա էլ խոսենք այն իրավիճակի մասին, որ ծավալվել է գնելի շուրջը։ Դու պետք է իմանաս, թե ինչ մտածել Ավագյանը։ Գևորգյան, ինչի՞ բան չես խոսում։ Ես քեզ ժամը խոսում եմ, ոչ մի կոնկրետ բան չես ասում։ Որովհետև կասկածներ ունեմ քո աշխատ Թաթուլ։ Ինչ բառով որ դու տենց հանկարծ որոշեցիր աշխատես ինձ։